առցանց լիցքավորիր խաղային հաշիվդ 1000 եւ ավելի դրամով ու տար երկու նոր Hyundai-ներից մեկ։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգարժան պատգամավորներ, հարգելի լրագրողներ, սիրելի հայրենակիցներ, տիկնայք եւ պարոնայք։ Ձեր ուշադրությանն եմ ներկայացնում Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի 2019 թվականի գործունեության հաղորդումը եւ խոշտանգումների կանխարգելման զեկույցը։ Այս փաստաթղթերը կազմվել են անաչառ ու ապաքաղաքական աշխատանքի ղեկավար սկզբունքներով։ 2019 թվականը մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի համար եղել է գերծանրաբեռնված աշխատանքի տարի։ Միայն դիմումների ու բողոքների, ինչպես նաև սեփական նախաձեռնությամբ վարույթների թիվը աճել է գրեթե 3 անգամ։ Օրինակ, եթե 2016 թվականին ստացվել է 5113 դիմում-բողոք, ապա 2019 թվականին այս ցուցանիշը եղել է 13140։ Ընդ որում, 2020 թվականն արդեն իսկ առավել ծանրաբեռնված է։ Հունվարի 1-ից մինչև ապրիլի 30-ի, այսինքն արդեն այս տարվա առաջին 4 ամիսների միայն դիմումներն ու բողոքները 75%-ով գերազանցում են նախորդ ողջ տարվա ընթացքում ստացած դիմումների ու բողոքների թիվը։ Ավելին, վիճակագրական այս տվյալները չեն ներառում այցերը ազատությունից զրկման վայրեր ու այլ հատուկ հաստատություններ, մշտադիտարկման աշխատանքները, սահմանադրական դատարան ներկայացվող դիմումներն ու հատուկ կարծիքները, օրենսդրական ակտերի նախագծերի վերաբերյալ կարծիքները, իրավական կրթության հանրային լայն արշավները, ինչպես նաև վերապատրաստման ծրագրերը պետական մարմինների և քաղաքացիական հասարակության գործընկերների համար։ Այսքանից բացի, 2016 թվականից սկսած գործադրվել է նախկինում գոյություն չունեցող պրակտիկա, երբ մենք նաև ինքներս ենք մշակում օրենսդրական նախագծեր, իսկ մեր զեկույցները դրվում են այդ նախագծերի հիմքում։ 2019 թվականի ընթացքում սկզբունքային ձեռքբերումներ են արձանագրվել մեր միջազգային հեղինակության աճի հարցում։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը ներգրավված է միջազգային առաջատար փորձի ձևավորմանը, մասնակցում է միջազգային դատական ատյաններում գործերի քննությանը։ Մենք անդամակցում ենք միջազգային կառույցներին ու այդ կառույցների կառավարման մարմիններին։ Իսկ մեր աշխատանքն արտացոլվում է միջազգային հեղինակավոր զեկույցներում որպես առաջատար փորձի օրինակ։ Ընդ որում, ներդրման համար կոնկրետ կարող եմ նշել, որ միջազգային կառույցներն առաջարկել են մեր փորձը աշխարհի տարբեր երկրների՝ Պորտուգալիա, Թունիս, Մարոկկո, Հորդանան, Բոսնիա և Հերցեգովինա և այլն։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը միակ հաստատությունն է երկրում, որ օժտված է միանգամից երեք միջազգային կոնվենցիոն կարգավիճակով՝ խոշտանգումների կանխարգելում, երեխաների, ինչպես նաև հաշմանդամություն ունեցող մարդկանց իրավունքների պաշտպանություն։ Հարգելի պատգամավորներ, այս բարձր ամբիոնից հպարտությամբ պետք է առանձնացնեմ 2019 թվականի մեր գլխավոր ձեռքբերումը՝ Միավորված ազգերի կազմակերպության մարդու իրավունքների գերագույն հանձնակատարի գրասենյակի քարտուղարությամբ գործող միջազգային անկախ հանձնախումբը վերջնականորեն հաստատեց Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանին անկախության ու արդյունավետ աշխատանքի ամենաբարձր Ա միջազգային կարգավիճակի վերաշնորհումը։ Միջազգային գնահատող հանձնախմբի պաշտոնական եզրակացությամբ ամրագրված է, մեջբերում եմ թարգմանաբար. «Գովելի են Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի ջանքերը, որոնք ուղղված են երկրում մարդու իրավունքների խթանմանն ու պաշտպանությանը, չնայած նրան, որ աշխատանքը տարվում է մարտահրավերների պայմաններում։ Հանձնախումբը հատկապես դրական է համարել այն, որ մարդու իրավունքների պաշտպանը զգայուն հարցերի վերաբերյալ արտահայտում է օբյեկտիվ հրապարակային դիրքորոշումներ»։ Հատուկ նշում եմ, որ այս եզրակացությունը վերաբերում է մարդու իրավունքների պաշտպանի գործունեության գնահատմանը 2016 թվականից սկսած։ Այս գնահատականը Հայաստանի Հանրապետության համար ժողովրդավարության բարձր իմիջի կարևոր ցուցանիշ է։ Եվ հիմա ներկայացնեմ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի միջազգային հեղինակությունը ցույց տվող կոնկրետ օրինակ։ Ֆրանսիայի կառավարությունը Եվրոպայի խորհրդում 2019 թվականի իր նախագահության շրջանակում որոշել էր հրավիրել նախարարների կոմիտեի հատուկ քննարկում որպես Եվրոպայում նշանակալի իրադարձություն։ Նպատակն էր բոլոր անդամ պետությունների մասնակցությամբ քննարկել Եվրոպայում մարդու իրավունքների ազգային հաստատությունների լավագույն փորձը և ձևավորել աշխատանքի կատարելագործման առաջարկներ։ Ըստ այդմ, Ստրասբուրգում կազմակերպված քննարկմանը Ֆրանսիայի կառավարությունը, խորհրդակցելով Եվրոպայի խորհրդի վերադաս մարմնի հետ, որպես բանախոս և միջազգային առաջատար փորձի կրող հրավիրեց Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի հաստատությանը և Ֆրանսիայի իմ գործընկերոջը։ Ընդ որում, պաշտոնական հրավերը ստացվել էր ինչպես Ֆրանսիայի կառավարությունից, այնպես էլ Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների և իրավունքի գերակայության գլխավոր տնօրինությունից։ Իսկ այդ բնույթով բացառիկ քննարկումը հնարավորություն տվեց մեր փորձը ներկայացնելու 47 պետության դիվանագիտական ներկայացուցչության և միջազգային հեղինակավոր կառույցների։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի համար կարևոր է ոչ միայն միջազգային հեղինակությունը, այլ հանրային վստահությունն ու ընկալումները երկրի ներսում։ Սա պայմանավորված է յուրաքանչյուր մարդու իրավունքի և ազատության պաշտպանության հրամայականով։ Օրինակ, Միջազգային հանրապետական ինստիտուտ հեղինակավոր կազմակերպության 2019 թվականի հետազոտության տվյալներով Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի նկատմամբ վստահության ցուցանիշը 63% է, իսկ բացասական կարծիք ունի 12%-ը։ Transparency International կազմակերպության ծրագրի արդյունքների համաձայն քաղաքացիները նշել են, որ պաշտոնյաների կոռուպցիոն վարքագծի մասին տեղեկացնելու համար երկրի վարչապետից ու ոստիկանությունից հետո կդիմեին մարդու իրավունքների պաշտպանին 23 մարմինների ու կառույցների թվում, և սա այն դեպքում, երբ օմբուդսմանը իրավապահպան կամ արդարադատության որևէ գործառույթ չունի։ Մարդու իրավունքների պաշտպանի 2019 թվականի գործունեությունը տարվել է լայն շրջանակի ոլորտներում և զգայուն իրավիճակներում։ Նախ նշեմ, որ աշխատանքն իրականացվել է հետևյալ հիմնարար ուղղություններով։ Կոնկրետ առաջին, կոնկրետ դեպքերով բողոքների կամ դիմումների քննարկումներ, սեփական նախաձեռնությամբ վարույթներ։ Երկրորդ, մշտադիտարկումներ, այդ թվում այցեր ազատությունից զրկման վայրեր ու այլ հատուկ հաստատություններ։ Մարդու իրավունքների համակարգի կատարելագործում կամ իրավունքների խախտումների կանխարգելիչ աշխատանքներ որպես երրորդ ուղղություն։ Առհասարակ, 2019 թվականը մեր երկրում նշանավորվեց դատաիրավական, քրեակատարողական, սոցիալական ապահովության և մի շարք այլ ոլորտներում կոռուպցիայի դեմ պայքարի բնագավառում բազմածավալ բարեփոխումներ նախատեսող հիմնարար ռազմավարությունների ընդունմամբ։ Այդ փաստաթղթերով ամրագրված նպատակներն այնպիսին են, որ անմիջականորեն առնչվում են յուրաքանչյուր քաղաքացու։ Ուստի 2020 թվականը պետք է համարել այդ հիմնարար փաստաթղթերի իրականացման կամ առնվազն մեկնարկի պատասխանատու տարի։ Հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, Մարդու իրավունքների պաշտպանի 2019 թվականի հաղորդման մեջ և զեկույցում տեղ են գտել բոլոր ոլորտներին վերաբերող հարցեր։ Ներկայացված են ինչպես առաջընթացը, այնպես էլ խնդիրներ։ Սակայն ելույթի համար նախատեսված ժամանակային սահմանափակման պատճառով այս ամբիոնից բոլոր հարցերին անդրադառնալ հնարավոր չի լինի։ Դրանից բացի, քանի որ դրական զարգացումները նույնպես արտացոլված են փաստաթղթերում, ուստի առավելապես կկենտրոնանամ խնդիրների վրա, ընդ որում բարձրացվող յուրաքանչյուր խնդիր ունի լուծման կոնկրետ առաջարկ, կոնկրետ ձևակերպումով։ Յուրաքանչյուր խնդրի հիմքում դրված է կոնկրետ օրինակ կամ կոնկրետ իրավիճակ։ Իհարկե կներկայացվեն նաև դրական զարգացումները ելույթի ընթացքում։ Եվ այսպես, ընտրական իրավունք։ Երկրում ժողովրդավարության ամրապնդման և իրավունքի գերակայության արմատավորման հիմնարար գրավականներից է այն, թե ինչ վիճակում է ընտրական իրավունքը։ Առհասարակ, ընտրական իրավունքի իրացմամբ ու ընտրություններով են ձևավորվում պետության սահմանադրական կարգի հիմքերը։ Այդ կերպ է ամրապնդվում ժողովրդավարությունը և այդ կերպ են ձևավորվում իրավունքի գերակայության երաշխիքները։ Որքան ազատ ու անխոչընդոտ է ընտրական իրավունքի իրացման ու քաղաքացու կամքի ազատ արտահայտման հնարավորությունը, այնքան մեծ է դառնում մի կողմից ընտրությունների արդյունքում ձևավորվող հանրային իշխանության մարմինների նկատմամբ վստահությունը, մյուս կողմից բարձր է դրվում հանրային հաշվետվողականության նշաձողը։ Մեր երկրում, թեև 2019 թվականին համապետական ընտրություններ չեն եղել, սակայն տեղի ունեցած համայնքային նշանակության ընտրությունները ցույց են տվել հստակ իրողություն։ Պահպանվել է այն ակնհայտ դրական զարգացումը, որ արձանագրվել էր Ազգային ժողովի 2018 թվականի ընտրությունների ընթացքում։ Մարդու կենսական կարիքներին, նրա բարեկեցությանն ու արժանապատիվ կյանքին է առնչվում սոցիալական ապահովության իրավունքը։ Այս իրավունքը ներառում է սոցիալական պաշտպանություն մայրության, հաշմանդամության, ծերության, գործազրկության և այլ դեպքերում։ 2019 թվականի ընթացքում սոցիալական ապահովության ոլորտում արձանագրվել են դրական զարգացումներ՝ կապված կենսաթոշակների վճարման, աշխատաժամանակի հաշվարկման, նպաստների վճարման համակարգի և մի շարք այլ հարցերի հետ։ Այդուհանդերձ, սոցիալական ապահովության ոլորտում առկա են հրատապ լուծում պահանջող, այդ թվում համակարգային բնույթի խնդիրներ։ Առաջին հերթին պետք է առանձնացնեմ ոչ պատշաճ վարչարարությունը, որի հետևանքով շարունակաբար խախտվում են մարդկանց իրավունքները։ Այս խախտումները տարիների անթույլատրելի պրակտիկայի արդյունք են և ունեն համակարգային բնույթ։ Այսպես, 2019 թվականի ընթացքում շարունակվել են մարդկանց կենսաթոշակի դիմումների մերժումները ձևական պատճառաբանություններով, բավարարվելով օրենսդրական ակտերի մեխանիկական, մարդու իրավունքը խախտող մեկնաբանություններով։ Այդ գործերով վարչական վարույթների ընթացքում թերի է ապահովում բազմակողմանի, լրիվ եւ օբյեկտիվ քննարկումը։ Օրինակ, արտոնյալ պայմաններով կենսաթոշակի նշանակման դեպքում պարզելու համար մարդկանց կատարած փաստացի աշխատանքը, ուշադրություն չի դարձվում այս աշխատանքի իրական բնույթին եւ այլն։ Սոցիալական ապահովության ոլորտում խախտումները եւ իրավունքի խոչընդոտները կենսաթոշակառուների եւ այլ շահառուների նկատմամբ սոցիալական ապահովության տարածքային մարմինների ոչ պատշաճ վարչարարության եւ անբարեխիղճ վարքագծի հետևանք է։ Սոցիալական ապահովության իրավունքի իրացման տեսանկյունից սկզբունքային նշանակություն ունի սկզբնական, այսինքն դիմում ներկայացնելու պահը, փուլը։ Ընդ որում խոսքը վերաբերում է գրավոր դիմումի։ Մարդու իրավունքների պաշտպանին հասցեագրված բողոքների քննարկումները վկայում են, որ լայն տարածում ունեն դեպքերը, երբ մարդկանցից դիմումներ հատուկ չեն վերցվում։ Մարդիկ շատ դեպքերում պատշաճ չեն տեղեկացվում կամ նրանց չի տրամադրվում անհրաժեշտ խորհրդատվություն պահանջվող փաստաթղթերի կամ այդ փաստաթղթերը սահմանված ժամկետում ներկայացնելու եւ այդ ժամկետը բաց թողնելու հետևանքների մասին։ Ավելին, մերժումները մեծ մասամբ բանավոր են, ինչը զրկում է մարդուն իր դիմումի մերժման հիմքերին ծանոթանալու, հետագայում իր իրավունքները պաշտպանելու եւ անգամ այդ պետական մարմնին իր դիմելու փաստը հիմնավորելու հնարավորությունից։ Այս ամենի պատճառով կենսաթոշակառուն հայտնվում է քաշքշուկների մեջ։ Էլ չեմ խոսում դատական քաշքշուկների մասին, եթե որևէ մեկը որոշի իր իրավունքները պաշտպանել դատական կարգով։ Այս պրակտիկան հանգեցնում է նաև նրան, որ մարդը զրկվում է իրեն հասանելիք այլ գումարներից եւս՝ կենսաթոշակից, նպաստից եւ այլն։ Ակնհայտ է, որ նման աշխատանքի վերացման կամ պատասխանատվության ենթարկելու կառուցակարգերն արդյունավետ չեն գործում։ Վիճահարույց է նաև երկրից դուրս գտնվող Հայաստանի քաղաքացիների կենսաթոշակի վճարման մեխանիկական դադարեցումը տարեկան մեկ անգամ բանկ չներկայանալու դեպքում։ Այս հարցը նույնպես արտացոլվել է զեկույցում եւ պետք է ստանա նաև, կարծում եմ, լուծում։ Տարածված պրակտիկա է համապատասխան մարմինների տեսուչների նպաստը չվճարելու սպառնալիքներ հնչեցնելը կապված ընտանիքների անապահովության գնահատման համակարգի հետ։ Օրինակ, տնային այցելությունների դեպքում չեն գործում անապահովության գնահատման գործընթացին անմիջականորեն մասնակցող սոցիալական աջակցության տեսուչների գործողությունները գնահատելու պատշաճ վերահսկման մեխանիզմներ։ Հետագայում չարաշահումներ հայտնաբերելիս պատասխանատվությունն ամբողջությամբ ընկնում է նպաստառուի վրա եւ վերջինս զրկված է մնում տվյալ ժամանակաշրջանի ընտանեկան կամ սոցիալական նպաստ ստանալու իրավունքից։ Անցնելով առողջության պահպանման իրավունքին, նախևառաջ պետք է անդրադառնամ այն հարցին, որ բժշկական հաստատություններում դիտարկվում են դեպքեր, երբ պացիենտը առողջական կամ այլ առանձնահատկությամբ պայմանավորված ենթարկվում է խտրական վերաբերմունքի։ Դա հատկապես վերաբերվում է, օրինակ, հաշմանդամություն ունեցող անձանց, հատկապես Դաունի համախտանիշով ապրող երեխաների դեպքում, ՄԻԱՎ ⴷԻԱ-ով, հեպատիտ B-ով եւ C-ով ապրող անձանց եւ այլն։ Առողջության պահպանման իրավունքի երաշխիքներից է բժշկական գաղտնիքի պահպանումը։ Օրենսդրական թերի կարգավորումները, իրազեկվածության պակասը եւ բժշկական գաղտնիքին առնչվող մասնագիտական ցածր կարողություններն են այն հիմնական պատճառները, որոնց արդյունքում խախտվում է բժշկական գաղտնիքը։ Իհարկե, խնդիր է նաև բուժանձնակազմերի ցածր աշխատավարձերն ու սոցիալական երաշխիքները։ Պրակտիկայում, օրինակ, արձանագրվում են դեպքեր, երբ պացիենտի բուժզննության արդյունքները կամ նրա առողջական վիճակի վերաբերյալ բժշկական գաղտնիք համարվող տեղեկությունները տրամադրվում են այլ անձանց ու նույնիսկ լրատվամիջոցների, կամ բուժաշխատողը մի պացիենտին բուժօգնություն կամ խորհրդատվություն տրամադրում է մեկ այլ պացիենտի ներկայությամբ։ Ցավոք, նման խախտումների դեմ պայքարի գործուն մեխանիզմներ օրենսդրական գործիքակազմի առումով բացակայում են։ 2019 թվականին Մարդու իրավունքների պաշտպանին շարունակվել են հասցեագրվել բողոքներ, որոնք վերաբերում են բնակչության սոցիալապես անապահով խավերի համար բուժօգնության հասանելիությանը, անվճար կամ արտոնյալ պայմաններով բուժօգնությանը եւ այլն։ Բողոքներ են հասցեագրվել նաև այն քաղաքացիներից, ովքեր ունեն անվճար կամ արտոնյալ պայմաններով ամբուլատոր պոլիկլինիկական բժշկական հաստատությունների միջոցով դեղեր ձեռք բերելու իրավունք։ Ըստ այդ բողոքների, մարդիկ ստացիոնար բուժօգնության ընթացքում հիվանդանոցից անվճար վերցնում են միայն առաջին անհրաժեշտության դեղերը, իսկ մյուս դեղերը գնում են իրենք կամ մերձավոր ազգականները, քանի որ նույնիսկ ըստ բժիշկների անհրաժեշտ է առավել արդյունավետ դեղորայք։ Ստացվել են նաև բողոքներ այն մասին, որ պոլիկլինիկաներից տրամադրվում են ոչ թե բժշկի նշանակած դեղամիջոցները, այլ հիմնականում դրանց համարժեք փոխարինողները։ Սրանց մասին նույնպես մանրամասն կա զեկույցում շարադրված։ Մարդու իրավունքների պաշտպանության կարևորագույն ուղղություններից է աշխատանքային իրավունքների ոլորտը։ Այստեղ տարածված իհարկե խախտումներ կան, որոնք շարադրված են զեկույցում, սակայն օրինակ կենտրոնանամ այն խնդրի վրա, որ աշխատանքային իրավունքները ոտնահարվում են հաստիքների կրճատման հիմքով աշխատանքից ազատումների հարցում չարաշահումների պարագայում։ Հատկապես որ գոյություն չունեն այդպիսի կրճատումների պարբերականության կամ ժամանակային սահմանափակումներ։ Խնդիր է նաև այն, որ գոյություն չունի արտադատական մարմին, որ կարող էր իրականացնել աշխատանքային իրավունքների արդյունավետ պաշտպանություն առանց քաշքշուկների։ Սրա հետևանքով մարդու միակ հույսը մնում է դատարանը։ Սակայն դատարան դիմելով էլ մարդը հայտնվում է քաշքշուկների, երկարատև ու բարդ գործընթացների մեջ։ Առհասարակ, դատական պաշտպանության իրավունքն ունի հիմնարար կարևորություն, որի իրականացումը կախված է նրանից, թե որքանով է դատական իշխանությունը անկախ ու արդյունավետ։ Հայաստանի դատական համակարգում իհարկե առկա են խնդիրներ, կապված դատարանների արտաքին ու ներքին անկախության, դատարանի նկատմամբ մարդկանց վստահության պակասի, արդար դատաքննության երաշխավորման, կոռուպցիոն ռիսկերի եւ այլ հարցերի հետ։ Բողոքները եւ դատական պրակտիկայի դիտարկումները վկայում են, որ առանձին դատավորներ նույնիսկ իրենց վարքագծով վնասում, ստվերում են դատական համակարգի հեղինակությունը։ Այս ամենն իհարկե նաև չքաղած դասերի ու այն բանի հետևանք է, որ տարիների ընթացքում պատշաճ ուշադրություն չի դարձվել ոլորտի խնդիրներին ու ամենակարևորը դատական համակարգի արդարացի պահանջներին։ Մի կողմից այս խնդիրները բնույթով այնպիսին են, որ պահանջում են հրատապ լուծումներ։ Մյուս կողմից, բարեփոխումներ իրականացնելիս պետք է ճիշտ որոշել առկա խնդիրների իրական պատճառները։ Օրինակ, այն, որ դատարաններում գործերի քննության անթույլատրելի ձգձգումների պատճառներից է դատավորների չափազանց մեծ ծանրաբեռնվածությունը։ Չպետք է նաև մոռանալ դատարանների նկատմամբ ինստիտուցիոնալ վստահության ու հարգանքի, դատական իշխանության հեղինակության ու անկախության երաշխավորման, բացառապես իրավական լուծումներով արդյունքների հասնելու հրամայականների մասին։